Ինչ վերաբերվում է ցուլերին, իհարկե ցուլերի մոտ բարձ շրջան է մինչև մայիսի 20-ը, դրանից հետո բարենպաստ ժամանակահատված է սկսում հատկապես ֆինանսական իմաստով, մինչ այդ բավականին լարված է ընթանում, որովհետև նախ Մերկուրին ցուլ կենթանակերպում է առաջի տնը, այսինքն ձգտում կա ակտիվ շփումների, կոնտակտների, հարաբերությունների վերականգնման, բայց մայիսյան լիալուսինը մայիսի 12-ին, այսպես ասած, վրա է հասնում եւ խափանում է այդ ծրագրերը։ Նաև բարդ է ցուլերի համար այն տեսանկյունից, որ թե Նեպտունը եւ թե Սատուրնը մայիսի վերջին հայտնվում են իրենց 12-րդ տանը խոյ կենթանակերպում, իսկ 12-րդ տունը դա գաղտնի թշնամիների եւ զանազան բարդությունների տունն է։ Եվ ես ուզում եմ նաեւ հիշեցնել ձեզ սիրելի բարեկամներ, որ ցուլ կենթանակերպի տակ գտնվում է նաեւ մեզ մոտ Ուկրաինա պետությունը, որի համար մայիսը լինելու է շատ ճակատագրական վտանգավոր եւ բարդ, այս տեսանկյունից նաեւ կարող ենք դիտարկել։